Այս պահին մեծ թվով քաղաքացիներ տեսնում են հավաքվել են կառավարության դիմաց ու կառավարության բոլոր մտքերը շրջափակված են ոստիկանների կողմից։ Ինչ է գրել։ Որտեղ մասնակցում են որպես հայեր, ես վստահ եմ, որտեղ վաղվա իրանց հայ երեխեքի առաջ պատասխանատու լինելով, որտեղ իրանց երեխեք վաղ իրանց հարցնելու են. Պապա, բա դու ինչ էիր անում, որ վեհապարի դեմը փակել են։ Իրանք ասում են, բալես, ես ընդեղ կանգնած ասում եմ, մի արեք։ Դա շան տղությունն է մինիմում։ Հետո ասելու են, պապա, ինչ էիր անում, որ մեր սինանշանի վրից Արարատը հանում էին։ Ասելու է, բալես, ես իհարկե կառավարության դիմաց շենքը փակել էի բոլոր բողոքողների հետ, որտեղ մենք արժեքներ ունենք, այդ արժեքները, սիմվոլները, մեր սրբությունները չպիտի կծվի քարիտակ, դա չի քննարկում, դրա համար են այս մարդիկ ստե։ Ես ուրիշ բանի չեմ ուզում հավատալ։ Երեք ասացին, որ կաթողիկոսի մուտքը այդպես պարզաբանեցին, հա, նրա համար են փակել, որպեսզի ստուգեն նա եկել է շարունակելու քաղաքական ակցիան, թե ոչ։ Այդ ով որ ասելա, ես այդ մարդուն չեմ համարում ընդհանրապես ինչ որ մի բան ասող էս երկրում, ու այդ ապացույցը ինքը հիմա ունի մի բան, այս մարդկանց, գերին կած մարդկանց, վերել շարել, հանել տանել, վերել շարել, հանել տանել։ Այ երբ որ իսկապես ժողովուրդը իրա, ես կտեսնեմ, որ իսկ գիտեք, մարդիկ կան, այո, ինչ որ չեն ընդունում այս շարժումը, այս կողմից, այն կողմից, բայց չկա մարդ, որ ընդունում Նիկոլին, չկա մարդ։ Այ երբ որ կլինի մարդ, որ իրան ընդունում, անու իրանց թայֆից չհաշված, իրանց բարերով ասեմ, որ նայելուց կոնե հասկանան ինչի մասն է խոսքը, այդ ժամանակ միգուցե ինչ-որ ես համաձայն լինեմ այդ մարդ, բայց չկա տենց մարդ, որ իրան անցնում։ Այո, ես չեմ կարող ստել հիմա ասել, որ շարժմանը բոլորն են միանում, իհարկե չէ, մարդիկ կան, որ գերադասում են նյութապաշտությունը, մարդիկ կան, որ համարում են, որ ներկապային բուրգեր ուտելը ավելի կարևոր է, քան քո սեփական արժեքներ։ Ես մի հայրենիք ունեմ, երդվում եմ, եթե ես ունենայի երկուսը, ես այսօր տանը կլինեի, հավատացեք։ Ես իմ ամբողջ ներուժը դնելու եմ այն ամեն ինչի մեջ, որ այդ հայրենիքը իմ երեխեքը հետագայում ունենան։ Այդ շատ կարևոր է։ Ու վստահ եմ իրանք են ներդնել, որտեվ ես իրանք երեխեքի հայրենիքն էլ ա լինելու։ Մենք բոլորս, երբ որ մի օր թողնենք այս երկրից գնանք, այլ երկիրը հայկական չի լինել, որտեվ եթե մի երկրում հայը չի ապրում, ինքը չի կարող մնալ հայկական։ Կարելի են թուրքերը լցվեն, եթե իրանք իրանք երեխեքի համար տենց ապագա են տեսնում, մենք բարիներս ձեր երեխեքի համար այդ ապագան չենք տեսնում։ Դրա համար մենք ձեր երեխեքի համար ենք նաև այստեղ, որ վաղը ձեր երեխեքը շարունակեն հայերի հետ ապրել։ Այդ լավ իմացել է։